Իսրայելի եւ Պաղեստինյան Գազայի հատվածի միջեւ արդեն 6-րդ օրն է շարունակվում մահաբեր հրթիռակոտությունների ալիհարվածները ներքին բախումները։ Այսօր եւս իսրայելական օդուժը հարվածել է պաղեստինյան Համաս ռազմականացված խմբավորումների թիրախներին Գազայի հատվածի քաղաքական ծառայությունների պաշտոնյաների ասելով մայիսի 10-ից իվեր իսրայելական հարձակումներից արդեն 132 մարդ է զոհվել այդ թվում 32 երեխա եւ 21 կին მოტავრապես 1000 մարդ վիրավորվել է. Համասի հրթիրակոտությունների հետևանքով իսرائیլական կողմից 9 մարդ է զոհվել, այդ թվում 6 քաղաքացիական անձինք, ներառյալ 2 երեխա։ Այսօր առավոտյան Համասի արձակած հրթիրներից մեկը հարվածել է իսرائیլական Բերշեβα քաղաքի բնակելի տներից մեկի տանիքին։ Իսրայելի Ներսում Բախումներ ընտեգի ունենում Հրեա եւ Արաբ խաղաղ բնակություն ունեցող քաղաքներում։ Անկարկությունները սկսվում են հատկապես Գիշերային Ջամերին մթության մեջ։ Անցած Գիշերը Թել ավելին մոտ գտնվող Լոտ քաղաքում ոստիկանությունը ավելի քան 10 մարտի ձերբակալել ավելի վաղ հաղորդվել էր, որ այս քաղաքում բախումների հետևանքով երկու մարտի Գոստիկանությունը ձերբակալություններ է կատարել նաև այլ քաղաքներում։ Իսրայելի նախագահը զգուշացրել է քաղաքացական պատերազմի վտանգի մասին, չնայած միջազգային հանրության կոչերին միջնորդական Ջանկեդին կողմերից ոչ մեկը չի նահանջում բռնությունները շարունակվում։ Իրանի առաջիկա նախագահական ընտրություններին մասնակցելու համար այսօր առաջադրվել են արտահարադատության համակարգի ղեկավար Իբրահիմ Ռայսին եւ խորհթարանի նախկին խոսնակ Ալի Լարիջանին։ Ըստ վերլուծաբանների հավանական է որ նախագահի պաշտոնի համար նրանք լինեն հիմնական մրցակիցները։ Գործող նախագահ Հասան Ռոհանիի նախագահության ժամկետն ավարտվում է, նαιևս չի կարող առաջադրվել։ Արաչիկա ընտրությունները դիտարկվում են նաև փորձություն երկրի հոգևոր ղեկավարիչների համար։ 60-ամյա ռայիսին Իրանի շիա մահմեդական ներառախավում Միջին Օագի հոգևորականեր համարվում, բայց Այաթոլլա Ալի Խամենեյի կողմից 2019-ին նշանակվելով արթադատական համակարգի ղեկավար, նա դարձել է երկրի ազդեցիկ դեմքերից մեկը։ Բարեփոխականներին եւ իրավապաշտպաններին մտահոգում է նրա առաջադրումը։ Նա նախկինում կող դիլխորոշում ցուցաբերող դատավորներից մեկն էր, հատկապես 1980-ական թվականներին նա 4 դատավորների Թվում էր, որոնք հազարավոր քաղբան տարկյալների դատապարտել են Մահապաճի։ Լադիջանին Իրանի Միջուկային ծրագրի հարցով նախքին բանակցներ հիմա Խամենեիի խորհրդականներիցը նա հույս ունի ստանալ, ինչպես ճապavor, այնպես էլ կոշտ գծի կողմնակիցների աջակցությունը եւ վերածնել կամ մեղմել երկու դիրքորոշումների տարբերությունները։ Ուննիսի 18-ին կայանալիք Իրանի քաղաքական ընտրությունների տեխնատունների առաջադրումը այսօր ավարտվում է։ Որից հետո 12 անդամներից կազմված պահապանների խորհուրդը ցուցելու է տեխնատոզների քառակական եւ կրոնական մակարդակի համապատասխանության հարցը։ Այս խորհրդի 12 անդամներից 6 նշանակվում են երկրի հոգեվոր առաշնորթի կողմից։ Պահապանների խորհուրդը իրավունք ունի merger տեխնատոզների գրանցումը եւ գերակշիռ մասին մերժումը։ Օրինակ, անցած ընդրություններին առաջադրված 100 տեխնատուններից պահապանների խորհուրդը գրանցել է միայն 6-ին։ Այս խորհրդի քննությունն անցած տեխնատունների վերջնական ցանկը նախատեսվում է հրապարակել մայիսի 26-ից 27-ին։ Չինաստանը առաջին անգամ տիեզերական ապարատ իջեցրեց Մարսի վրա։ Այսօր այդ մասին հաղորդել են Չինական պետական գործակալությունները՝ վկայակոչելով ազգային տիեզերական ճարայության հաղորդակցությունը։ Թյանվեն 1 ապարատի տիեզերական ճամփորդությունը մեկնարկել էր 2020 թվականի հունիսի 23-ին։ 7 ամիս անց այն հասել էր Մարսի ուղեձի և 2 ամիս պատտվելով մոլորակի շուրջ այսօր առավոտյան վայրեջք կատարեց։

Չինաստանը ամոնից հետո երկրորդ երկիրն է որ տիեզերական ապարատ ուղարկեց Կարմիր մոլորակ։ Փետրվարից Մարս էր հասել Նասայի ապարատը։ Մարտից այն սկսել է հետազոտական աշխատանքները։ Ամերիկյան ապարատի սarczավորումերին հաջողվել է Մարսի մթնոլորտից թթվածին ստանալ, ինչը մեծ քայլ է համարվում դեպի կարմիր մոլորակ հետագա տիեզերական ճամփորդությունների համար։